Դե ինչ, բարև հայ, դուք գտնում եք Voya Games YouTube-յան ալիքում, մենք այսօր խաղում ենք Voya 4, այս խաղը իրան ինչ անեիք, ասում եկեք բացատրեմ։ Ուրեմն մենք վերցնում ենք ստեղից մեքենաներ, այդ մեքենաներով երկար, նու այդքան է երկար չէ, քշում ենք, տենում ենք այս մեքենաները, ոնց են ես դրսևորում, ստե ճանապարհն են, կա ստեղ ահավոր լավ մեքենա, օրինակ Cybertruck, ճիշտ է չեմ սիրում, բայց այս ճանապարհների համար շատ լավ է, 2 տոն 700 կիլո է, եկեք հետի հիշացնեմ։ BMW X5, բայց այս հինն է M, մի րոպե, M պակետ, երևի, չգիտեմ, էդի նենց M պակետներ մի քիչ լավ չեն։ Full stock է, 2300 կիլո, 350 HP։ Էսի տրոյկա BMW G30 կուպե, կուպե ա ինքը, բայց չգիտեմ ինչ ավտո ա խոսքի, 1590 stock turbo ունի, արա, էս ավտոյի վրա turbo ա գալիս ստոկվի, 430 HP, էսի տուֆ ավտո, մեկ ու էս ինչ ախպեր, իս 12 turbo-ն էդի ո՞րն ա, չգիտեմ, ստոկվի ա, էս ինչ ա, մեսրի, չգիտեմ, էսի գելիկների վրա է այդ մեսրին, տոլի ուրիշ ավտոների վրա, թանկ հաճույք ա, ժողովուրդ ջան, էդի իրականում ես գիտեմ, 1315 կիլո, էսի հեչ, էսի Լադա Վեստա, տոլի Գրանտա, նույն զիբիլն ա, 07, 07 էդի սիրած ավտո ա, շատ լավ ավտո ա, նստել եմ, ասենք փորձել եմ մի անգամ քշեմ, պրոստը չի ելել, մատոռ խփեց, ոչինչ, 78 HP, 1050 ստոկվի full, Լադա Գրանտա, չէ, մի րոպե, էսի Վեստան է, ինչքանով ես, 06, 06-ին ով չի ճանաչում, խոսքի 76 HP, 1040 կիլո, full stock, 99, 21 099 իմասն է, խոսք, արա, հələ մի րոպե, արա, ոնց կարա 06-ը խոսքի 99-ից ծանր է, ասենք 940 կիլո էսի, արա, ոնց կարա տենց բան լի, 1100 կիլո 12, ասենք, էսի մի րոպե, M5 ոնց որ, երևի չգիտեմ, Ջորի 955 կիլո, արա, էսի խի եմ սաղ ասում, չգիտեմ, էսի մինչև բան կգնամ։ 21 15, էլի սիրված ավտո ա, բայց ես այդքան չեմ սիրում Նիվա։ Էսի, էս Նիվեն պրոստը կյանքություն ենք սարքելու, գազանավարի, այն որ հայավարի, տնավարի, գեղավարի չի լինելու, սենց ասեմ։ Էլի բան, Լադա է, բայց էսի չգիտեմ ինչ Լադա է, խոսք էս ավտոն вообще չեմ տեղևայթեմ, բայց իմ չսիրած ավտոներից է, սենց ասեմ։ 31 10 հարգված ավտո է, էլի Օկա չէ, Զապ։ Այս Զապը նենց նորմալ ավտո ա, ՈՒԱԶ, ՈՒԱԶ չեմ սիրում, Զիլ 130 վայթեմ, տոլ 101, էդի դրանց մեջ տատանվում ա ինչ ալը, ԿԱՄԱԶ, ԿԱՄԱԶ էլի չեմ սիրում, օ, սրանք վայթեմ չեն կարա քշենք, էսի Պրիորա, Մրիորա, էսի վայթեմ ծյումինգարսներն ա, էսի հեչ, էսի Սուբարո, Մուբարո, 24, ծյումինգարսյո, էսի, սրանք Քեմրի, Գելիկ, Պրիորա, եկեք Պրիորա քշենք այսօր, Պոլուգան, չէ, Պոլուգոն, էդի մեզ պետք չի։ Օ, մենք կարանք ստանանք իրա հզորությունը, բայց եկեք ստուց դուրս գանք մի հատ։ Մի հատ գույնը փոխենք ժողս, դնենք սև, դե Պրիորան պետք է սև լինի, ինչ Պրիորա առանց, չգիտեմ, սևի։ Արպես մի տեսակ հավայի գույն է լավ, էսա կերի սևը խի, ախպեր, էսի պետք է օ, այս սենց ենք անում չոտք է։ Էսի սրանք full սև, ֆառերը, դե Պրիորայի ֆառերը ինչ փոխես, բայց կարելի է մի քիչ էսի խոսքի սենց ա, մի քիչ սևցնել, այս սենց սարքել, էս ինչն ա, դեմի ռեշոտկին, full սև ենք անում, ժողովուրդ ջան, էսի Պրիորա է, հայավարի, տնավարի, գազանավարի։ Դե եկեք մի անգամից սկսենք, օֆլայն ենք մտնում, նայեք, էսի ճանապարհի ճանապարհ ենք գնալու, ստեղ կա լավ ճանապարհներ, ես դե ղազտու եմ դրել մեխանիկա, դե ես մեխանիկա շատ եմ սիրում։ Արա, արա, մի անգամի տակը խփինք ձեննեք, արա, արա, էս ինչ ես անում, գետ ջան, արի ստեղ հլը, ֆառեր եկեք խոդի տանք, արա խի երկրորդ գցի, այ ասում եմ երկրորդ, արա ջոկ մեկ երկրորդով համարյա 90 գնում ա։ Ա, քաշ ոնց որ նենց տեղն ա, որ խոսքի գազ չի ավքմ։ Այս ինչ ասի, որ յանի։ Դրսից հավ է, շի դա, այս խաղը եւի ստեղծված ա, որ ներսից քշենք։ Օպ, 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 օ, Պրիորա սենց բաներ էլ ա կարում անի։ Բայց էս իմ Պրիորայի ամենաչսիրածս պրիբորն ա, նու, էդի, ոնց էին ասում դրան, չեմ հիշում։ Արա, խի եկար խփի, սպիդոմետրին ինչ էին ասում, շիտոկ պրիբոր, հա։ Շիտակ պրիբորը այդքան է չեմ սիրում, էն ուրիշ ձևին կա, էսի վայ թե հինն ա, էդ ավելի ա ինձ դուր գալի, քան էս։ 4 կորուստ, արա, ապեր, էս ինչ զանոս անեմ։ Ասենք խոսքի պրիորան դեմի քաշող ա, սա սե գիտենք, էդ ով չգիտի, որ պրիորան դեմի քաշող ա, զանոսի մեջ ա մտնում գեշ։ Օպ, արա, Ժորժ ջան, էս պավարոտն ա, чувствить, արա, ոչ, մի րոպե, դրա անունը չեմ հիշում, տենց չեմ կարող ասեմ։ Управляемость-ին ա, էլի մի քիչ վատ, էսի ռուսերենը մի քիչ փինում եմ, ոչինչ, Ժորժ ջան։ Արա, ասենք, երկրորդով 90, երրորդով 110, Ժորժը շատ ա, ասենք, չգիտեմ, մանյովրներ անում, հենց գիտի ինքը բան, ասենք, M5 F90 ա կամ սել էս բան։ 07-ին աբգոն։ Ժորժ ջան, լե իջեք ու ձեր, ասում եմ ձեզ, կոմենտներում մի հատ գրեք ձեր ամենասիրած Լադան, խոսքի Լադա Գրանտա, Վեստա, Պրիորա 07, չգիտեմ, Նիվա այնտեղ կա, ասենք 24, 24 խոսքի, 31 10, ինչ կա, ինչ եք սիրում, ախպեր։ Մի հատ իջեք գրեք, էլ ինչ կար այնտեղ Պրիորաներ, ասում եմ Պրիոր, Լադաներից։ Արա, ընկեր, հələ դի երրորդ գնաց, 5007։ Արա, ստրեչը խի ասքան քիչ որ չեմ ջոգում։ Օ, լավն էր, 24 էր։ Արա, Ժորժ ջան, նայեք, էլ ինչ էր անում։ Օբշուջ ես 24 սիրում եմ, բայց որ իմ ամենասիրած ավտոն էդի Սիելեսն ա։ Հետո նոր Պրիորան ու Նիվան։ Ասենք ավել շատ ես Պրիորա եմ սիրում, քան Նիվա։ Ճիշտ ա, Նիվան շատ վդով ավտո, խոսքի ես որ խոսքի ես իմ օրինակ ես շատ կուզեի Նիվա ունենամ ու կուզեի Պրիորան։ Ժորժ ջան, ես Լադաների մեծ ֆան եմ, կարելի ասել։ Իրեք հորիզոնական ունի Լադանի մոտ, առաջին Պրիորա, երկրորդ Նիվա, նոր 07։ Էն 06 անդե 08 01 կարա ջորի զա, вообще չեմ սիրում, Ժորժ ջան։ Արա, ով չգիտի, որ Լադան ռուսական ավտո, ով չգիտի, խոսքի։ Պրոստը Լադայի եմ ասում, Պրիորայի ամենավատ բանն է, որ ինքը դեմի քաշող է, այդ ես մի քիչ չեմ սիրում։ Այս 07-ին ես բան չեմ կարող ասեմ, հետևի քաշող задний привод ա, ու խոսքի դրանով դու կարող ես սիրուն ճռցնես, ճիշտ էս էլ ա զանոսի մեջ մտնեմ, բայց դե էդի խոսքի անփութության պատճառով էլի ժողես, դուք արդեն ջոգիք։ Ջոգիք արդեն այսօր 5-րդ սկորուստ խոսքի չենք գցել, ինչ, Պրիորան 5 սկորուստ ա, ճիշտ ա։ Ну, պլյուս են задний էդի 6 սկորուստ են հաշվում։ Բայց էս նենց է խաղը սարքած, որ խոտերի մեջով դու չես կարող, պրոստը քշես, էդի ճիշտ են արի խոսքի։ Գնաց, երրորդ, ֆառերը քոքի, գնաց։ Արա, նայեք, Ժորժ ջան, խոսքը կանենք էս շիտոկ պրիբորի լուսերը վառենք, ճիշտ ա, ինքը շատ թույլ ա, նայեք, ուշադիր նայեք, վառվեց, մի հատ էլ ենք անում ближний-ն ա, մի հատ էլ ենք անում дальний-ն ա, բայց դե մեզ дальний պետք չի, մենք շիտոկ պրիբորի լուսերը վառենք, էդի տոշնի արդեն։ Մեկ էլ մի հատ գրեք կոմենտներում Նիվի ինչն եք սիրում, գիտեմ, սաղը թե Նիվա սիրում եք, նենց մի, ասենք, Հայաստանի մի 100%-ից և մի 20%-ը Նիվա չսիրի կամ 90, 80%-ը։ Ուզում եմ ասեմ, բան, էլի, այդ 90%-ը սիրի Նիվա, 10%-ը ոչ, սա խառնի իրար։ Բայց այսքան վաղ չէի տե, որ այս բանի մեջ, այս Պրիորայի մեջ այս մանիտորը զավասկոյ գալիս է։ Ну, զավոդ, էլի ջոկիկ։ Օպ, ստե աբգոն չէինք մտնում։ Всё, Ժորժ ջան, էս առաջինը անցանք, կարանք երկրորդը անցնենք, մի փոքր տեղ ա, էդի չէինք անցնի այսօր, երևի, սպաս վիդեոն տենամ, արա, չէ, 9 րոպե, կարելի անցնել։ Բայց եկեք մեքենան փոխենք, ավելի սենց սպորտային ինչ-որ բան վերցնենք։ Օ, Կաբան։ Вообще ես Կաբան, ինձ ասում են Կաբանը լեգենդ ավտո ա։ Հա, իմ համար լեգենդը ER4-ն, չէ, ER6, չէ, ER4-ն է։ 3.8, 3.5, 3.8 լիտր շարժիչն ա իրա, ER4-ի, 6, օրա, մի րոպե։ Արա, ոնց կար ասենք, էս ավտոն 6 բան ունե, 6-նոց մոտոր ունենա, էսի, եսի, հա, որ ախպեր, լավ, եկեք մի հատ սևացնենք շուշեքը, սիանի ինչ։ Չեն կարա ֆուլ սևցնենք, ընկեր։ Արես ինչ գույն է, ալը սպասի։ Ասենք սենց, սիմ քիչ իջացնենք, կամ սիլը բեր իջացրա, չէ, էսի միացրա, էս։ Մի քիչ սևացավ, չէ, թե չէ, ախպեր։ Արա, ոչ եմ, սենց բան, սովորական դնենք գնա, ինչ ենք դրե, պել բան, պլյոնկա քաշում վրե։ Օ, այ ինքը արդեն ավտոմատ կառոկա է։ Կաբանները ժողովրդի ավտոմատ կառոկա է։ Այ ձեն կարող եմ չբարձրա։ Ասեմ վրա քաշը տեղն է։ Լավ դնում է, եկեք ֆառը միացնենք։ Արա խփինք, լը մի րոպե, ֆառը միացնենք, այս դե կամ, ասեմ իմանաք շատ լավն է ուպրավլենիան, ճիշտ է մի քիչ ուշ է ջոգում կնոպկեն, ոնց որ, հա, մի քիչ ուշ է ջոգում։ Այս շատ լավ ավտո է։ Իմ համար Մերսեդեսների մեջ հներից իմ համար Ցեշկեն լեգենդ է։ Չգիտեմ, խի իմ մոտ տենց է տպավորվել, որ իմ համար Ցեշկեն շատ լավ ավտո է։ Սկշինգեր։ BMW-ների մեջ էլ լեգենդ ունեմ, ֆավորիտ E34-ը, էդի ում չի ծանոթ, ախպեր։ Ում է ծանոթ չի, խոսքը ChatGPT-ին հարցեք կամ Google արեք, կտենաք վիդեո, նորը ցույց տվեցի, Ժորժ ջան, իմ համար շատ լավ ավտո է։ Սենց անենք։ BMW-ների մեջ ավել շատ M5 F90 եմ սիրում։ Դու այս թազեքի մեջ էլ իհարկե M8, ասենք M4 կապացի շեմը չեմ սիրում, Ժորժ ջան, չգիտեմ, իմ մոտ ես իմ ապուշ, իմ համար ապուշ ավտո, նույնը Toyota Camry-ն, էդ է չեմ սիրում։ Եկա ասեք այ դեբիլ, խի չես սիրում, չեմ սիրում, ախպեր, հավայի ավտո եմ հնա։ Ստի չենք է կարա ձեն լսենք, որովհետև ավտոմատ կառոպկա է, ստե չենք կարա դնենք նիտրալ։ Գնաց, գազ ենք տալի մինչև վերջ։ Թռնելով ա մի քիչ գնում և չոր ա, արպես չոր ավտո, էլի, ասենք նայեք, խոսքի հանգիստ մի 60-ի տակ գնում ես, ինքը թռնելով ա գնում։ Էդի մի քիչ տոշնի չի։ Ճիշտ էս ավտոն 120 բացելում ա չես հավայի բանը, էս տուֆթա ճամփին։ Այս Վիլիսներն է չեմ սիրում, ախպեր, իմ հիմա Նիվեն ավելի լավ, արա խփինք են հարիֆին։ Նիվեն ավելի լավ безդорожник ա, քան խոսքի ՈՒԱԶ-ը կամ բանը։ Էդ Վիլիս Միլսը, ջոգիկ։ Ռեյնջը չեմ սիրում։ Աուդի էդքան է չեմ սիրում, էն բաներն ա լավը։ Էն RS7 բան։ Բուգատի եմ շատ սիրում։ Դուք էլ մի հատ իջեք կոմենտներում գրեք ինչ եք սիրում։ Մեկ է Ժորժ ջան, չէ, եթե կհիշեք մի 3 ամիս առաջ, եթե չեմ սխալվում, դուս ա եկել մի հատ վիդեո, որ դե մրցում է Մերսեդեսն ու BMW-ն։ Խի այդ վիդեոն հիշեցի, որ ասեցի ես Մերսեդես BMW եմ շատ սիրում։ Նայեք Ժորժ ջան, ըտի 120 լայք եք հավաքել ու 16,000 պրոսմոտր։ Կարող է ձևի վիդեո մի հատ էլ կազմակերպեմ, չգիտեմ հələ։ Եթե զապիս էկրանը ա նորմալ պայու խոսքի այդ վիդեոն հենց միացնեմ չանջատվի, դի եւի կիմանաք։ Հենց այդպես խաղինք նմա, էդի կոմպի նման չէ, որ վիդեոն անջատվի։ Հոպ, արա խփինք։ Եթե կուզեք, էդի նույնն անեմ, պրոստը безդорожникներով, ճիշտ է, այնտեղ X5 բան էլ էլա, բայց այս անգամ ավելի բան կանեմ ու շուտվանի car parking-ի բան չի դուս եկե վիդեո, որ ավտո ենք տյունինգ անում, կարող է հաջորդը հենց էս արա չէ, կաբեն մի անգամ արել եմ, չեմ հիշում, լավ լայք էիք հավաքել թե չէ, բայց հետո կմտնեմ կնայեմ, եթե բան լինի անպայման արելի ենք խփում։ Ժորժ ջան, ես շոֆեր չեմ դառնա, ընկեր, ստի կանանք ավտոն միած, արա էլ գսենք ավտոն ախպեր, հələ եկեք դե հանգստե ինչ կարանք անենք։ Սաղ դրածեր ավայի կայնիկ։ Սիոն մեջ կայնում ենք ու գնաց գազան։ Անգեր ջան, քշի տիրի տուրա սրա պիբիպը չկա։ Արա անգեր խի աստե անտեսանելի պատեր։ Այս թազեքի մեջ Մերսեդեսներից ավելի շատ սիրել ես իմ սիրում։ Նու այդքան էլ թազա չի, Դու մի 10 թվից դեսնա ին քարտա դե, CLS 550-ները, Էն հներն է չեմ սեմ, էն 350 բան, չգիտեմ, էդի էդքան է դուր չի գալի։ Ժողովուրդ ջան, շուռ է մեկ է ու չի դզվում, ոչ մի ձև, ասենք, աշ ձախ եմ անում, բան, չի դզվում։ Լավ, եկեք մտնենք մենյու, էսի խաղը ես չեմ խաղալու առանձին, մենակ վիդեով ենք անցնելու, եթե դուր կգա ձեզ, անպայման լայք է դրեք, բաժանորդագրվեք ու սրանցի մենք հավաքենք, էս աշ վևը կտենաք, դրանց հավաքենք ու մեքենաները մի հատ օտիդո տյումինգ անենք, սաղ ստոկվի, այնտեղ մի երկուսի վրա ոնց որ տուրբո կա, ստոկվի ավտոներ են, ժողովուրդ ջան, դե ինչ ասեմ, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, կհանդիպենք հաջորդ վիդեո, մերսի շատ դիտելու համար։